Էս Աչաջուր գյուղն ա, չէ՞։ Էնտեղ սահման ա Ադրբեջանի հետ։ Այնտեղ սահման ա, ճիշտ ա, գյուղը սահմանամերձ չի կոչվում, բայց շատ մոտիկ ա։ 6 անչափահաս բալիկ ունեք։ 5, 5 անչափահաս բալիկ։ Ինչով եք զբաղվում։ Հա։ Որոշել եք անասնապահությամբ զբաղվեք։ Կարելի ա։ Կարելի է։ Ահա։ Պուճուրիկը քանի տարեկան ա։ 9 ամսեկան է։ Ոյ։ Երեխեքը դպրոց, մանկապարտեզ։ Այն մեկն է, չէ։ Չի գնում դպրոց, պուճուր ա։ 4 տարեկան ա, որ պարտեզ, որ դպրոց։ Հա, պարզ է։ Աստված օրհնի ձեր ընտանիքը, ձեր երեխաները առողջ լինեն։ Ձեր այս ոչխարների հովանավորը քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու անդամներն են։ Որոշել էին Հայաստանում մի ընտանիքի օգնեն ու ձեզ ընտրեցինք։ Բարև ձեզ, ես Ամալյան եմ, ապրում եմ Տավուշի մարզ, գյուղ Աչաջուրում, ունեմ 5 անչափահաս երեխա, շնորհակալ եմ եկեղեցու անդամներին, որ աջակցել են մեր ընտանիքին ոչխարներով։ Նորակառույց ա ձեր բնակարանը։ Այո։ Քիչ-քիչ հավաքում եք։ Համեցեք։ Հա, այստեղ եք ապրում։ Ահա։ Ոյ, էս մի սենյակ ա։ Այսինքն խոհանոց ա, բաղնիք ա։ Լրիվ մի տեղ ենք։ Իսկ սեփական ա սա Սա ձեզ։ մեր սեփականությունն ա, հա, մեր երեք փողովն ենք սարքել։ Ճուտիկի փողը, գումարը, որ պետությունը հատկացնում ա, տուն եք սարքել։ Հա, ինչքան, ինչ, դե երրորդ երեք փողն ենք ստացել, այսքանը սարքել, հողամաս առել։ Հա։ Իսկ հնարավորություն կա մեծացնելու, եթե գումար լինի։ Հա, եթե գումար լինի, կարանք մեծացնել։ Հասկացա։ Հա, Ամալիա ջան, իսկ այս ոչխարներ եք ուզել դուք։ Նվիրել ենք 6 ոչխար ձեզ։ Ես կուզեմ իմանամ եկամտաբերությունը ոչխարների։ Դե, բան, որ շատանա, հա, կարանք եկամուտ հետ գցենք։ Գառները կարող եք ծախել, թե էլի կշատացնեք գառները։ Չէ, ասենք եք հեր մեջ կգցի, Հա։ Որցերը կծախ։ Որցերը կծախենք։ Հա։ Իսկ նպատակ ունեք շատացնեք, բնակարանը մեծացնեք Հա, կամ վերանորոգեք, հա։ ի վիճակ եք, աշխատասեր եք։ Հա։ Իսկ ամուսինդ բացի դա ինչ որ ուրիշ Չէ, զբաղմունք դե, չունի։ Բան, շատ շուտ կորոնավիրուսից եղել, հետո Ան, ստամոքսի հա, հետ հա։ խնդիր ուներ, հետո գրիժ առաջացավ, Օ։ վիրահատել ենք, նորից մի հատ աճուկային գրիժ Հա, անում։ էլի ունի։ Դե ամեն դեպքում թեթև գործ ա, չէ՞, այս Հա, դե, ոչխարացությունը։ հա։ Հա, դե թող Աստված օրհնի, շատան։ Եղունիկներ են ունեն։ Էս ինչ լավ տնտեսություն եք ստեղծում։ Հələ եկեք տենանք ձեր ոչխարները ուր են, էս են։ Ահա, էս են մեր քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու անդամների նվերը։ Աստծո օրհնությունը թող։